Մարդկության պատմության մեջ արվեստի կարևորության հիմնական պատճառներից մեկը բարդ գաղափարներ և հույզեր փոխանցելու նրա կարողությունն է, որը գերազանցում է լեզվական և մշակութային արգելքները։ Արվեստի միջոցով մենք կարող ենք արտահայտել մեր խորը մտքերը, զգացմունքները և փորձառությունները, թույլ տալով մեզ ավելի խորը մակարդակով կապվել միմյանց հետ և կառուցել հարթակ, որն էլ ընդհանուր մարդասիրության զգացումն ու հույզերն իրար կմիաձուլի։ Այդ էր պատճառը, որ հայտնի նկարչուհի Լիաննա Գորի և արվեստի մեջ ջատագով Այա Մորգանի մոտ ծնեց այս արվեստի և արեստի տոնը կազմակերպելու գաղափարը, երբ լուրը հասավ հեռավոր Բուլղարիայում իր հերթական գործնական այցով գտնվող Դավիթ Ղարիբյանին, ով լինելով ազգասեր և համազգային հանրաճանաչ հայրենի, սիրով համաձայնեց և կարճ ժամկետում ժամանեց Միացյալ Նահանգներ այս հիանալի գաղափարին կամավոր աջակիցը լինելու համար։